Բարև ձեզ։ Ուրեմն այս վարժությունում մենք պետք է ստեղծենք մի հատ ֆունկցիա, որը կոչվում է find, որին կտրվի ուրեմն մի զանգված օբյեկտների եւ ինչ որ մի text։ Եվ նպատակը նա է, որ մենք վերադարձնենք մի զանգված, որը ունի միայն n օբյեկտները իր մեջ, որի մեջ կան ինչ որ արժեքներ, որոնց բռնում են այդ տրված text-ին, հա, search text-ին։ Ոնց որ եկեք փորձենք։ Ուրեմն գրում ենք function find, որը վերցնում է մի զանգված եւ այդ search text-ը, search text, հա։ Okay, ուրեմն մեզ պետք է այս մեծ զանգվածից, որտեղ որ կան շատ օբյեկտներ, քչացնել, հա, այսինքն հանել նրա այն օբյեկտներին, որոնք ուրեմն չունեն արժեք, որը բռնում է այս search text-ին։ Հետևաբար մեզ պետք է ֆիլտրացնել իրեն, չէ՞։ Այնպես որ մենք վերադառնում ենք r.filter եւ ստեղ ուրեմն ասենք տալիս մի հատ function, sense հանենք, ահա, function, որի մեջ մենք կդնենք մեր լոգիկանը։ Հիմա ո՞նց ենք ստուգելու այս օբյեկտը արժի պահել, թե չէ։ Դե մենք պետք է ամեն արժեքը ստուգենք, չէ՞։ Դից որ մենք ինչ կարող ենք անել, կարող ենք օրինակ անենք object.keys, obj, սա կտա բոլոր բալանիները, const keys, բայց իրականում մենք բանալին կօգտագործենք, որպեսզի ստանանք արժեքը, չէ՞։ Բայց ինչու, եթե մենք կարող ենք միանգամից անենք object.values եւ ստեղ ստանանք values, բոլոր արժեքները, այսինքն դա ինչ կտա, եթե մենք այս օբյեկտը վերցնենք, կտար white fang եւ jack london, օքեյ, արժեքները միայն, ոչ թե առանց բանալիների, օքեյ, ունենք արժեքները, ուրեմն հիմա եկեք պատտվենք իրացով, for let i equals 0, i is less than values.length, i++, ստեղ ուրեմն values i, պետք է ուրեմն սա կտա մեր արժեք, չէ՞։ Հիմա եկեք համենայն դեպս ասենք, թե այդ արժեքը text չի, կարող է օբյեկտը ունենա ինչ-որ թիվ, չէ՞։ Եկեք նենց for սա ուրեմն կապցնենք տեքստին, որպեսզի սա ուրեմն դառնա տեքստ եւ մենք ստանանք տեքստ, եւ ասենք ուրեմն if, եթե ուրեմն տեքստավորված մեր արժեքը dot search search text հավասար չի minus 1, այդ ժամանակ պահում ենք այս օբյեկտը, return true։ Եթե ամբողջ ցիկլով մենք անցնում ենք եւ ոչ մի արժեք չենք գտնում, որի տեքստավորված վիճակը չի բռնում search text-ին, այդ ժամանակ ուրեմն վերադառնում ենք false։ Okay, ուրեմն եկեք սա տեստավորենք եւ նորից կբացատրեմ ոնց է սա աշխատում։ Ուրեմն տեստավորվելու համար սա copy ենք անում, դնում ենք մի հատ alert-ի մեջ, այդքան բան, run ենք անում եւ ահա ստանում ենք object, որը իհարկե մեզ այդքան է օգտակար չի, ինչպես կարող ենք տեքստավորված վիճակը ստանալ object-ի json.stringify-ով, չէ՞, այնպես որ json.stringify երբ է find տտտ, ահա, այսպես run ենք անում սա եւ ստանում ենք ուրեմն Adventures of Tom Sawyer, author Mark Twain, ճիշտ է, եկեք տեսնենք, this should return Adventures of Tom Sawyer, Mark Twain, այո, ճիշտ է, մի հատ էլ օրինակ կար ստեղ, եկեք դա կոպի անենք եւ ստուգենք իրոք աշխատում է թե ոչ, ուրեմն find տտտտ միջև ստեղ էր ոնց որ թե, ըհը, run ենք անում եւ ստանում ենք banana եւ apple, ճիշտ է, պետք է this should return banana եւ apple, այո, ճիշտ է, այսինքն ինչ է ստեղ ստացվում, լոգիկան շատ հեշտ է, նայեք, սա վերցնում է մի զանգված, որի մեջ կան օբյեկտներ։ Ահա, օրինակ, մի զանգված, որի մեջ կան օբյեկտներ։ Եվ ինչ որ մի search-ային text, օրինակ, yellow, հա, դեղին։ Եվ իր նպատակը ի՞նչ է, որպեսզի ինքը վերադառնի մի զանգված, որի մեջ կան միայն այն օբյեկտները, որոնք ունեն ինչ որ մի արժեք, որի մեջ կա այս text-ը, yellow text-ը, օքեյ։ Նույնիսկ եթե այս ընդհանրը yellow չներ, այլ լիներ my favorite color is, ասենք թե sense, չէ՞։ Ինքը մեկը բանանը կվերադարձներ, նայեք, տեսակ, վերադարձեց բանան, ինչու, որտեվ search-ը մենք չենք փորձում հասկանալ հավասար է թե չէ, մենք search ֆունկցիան ենք օգտագործում, search նշանակում է ման արի, այսինքն ինչ է ստացվում, որ մենք ամեն object-ի համար վերցնում ենք նախ եւ առաջ բոլոր արժեքները, օրինակ apple եւ red,
պատտվում ենք ամեն արժեքներով եւ ամեն մեկի համար ստուգում ենք այս օրինակ տեքստը, եթե մենք իր մեջ մանգանք տրված տեքստը, օրինակ դերին, կամ էչը, թե չէ, եթե կա, վերադարձու true, այսինքն պահի դա նոր ֆիլտրացված, ոնց որ զանգվածի մեջ, եթե ոչ, շարունակի հաջորդին, եթե ոչ մեկին չենք բռնում, այսինքն մեր for loop-ից դուրս են գալիս ու ոչ մի արժեք չենք հանդիպում, որը բռնում է մեր սրճարաս տեքստին, ապա այդ ժամանակ return-ը ենք անում false, որպեսզի այդ object-ը չլինի ֆիլտրացված զանգվածի մեջ։ Եվ ընդհանրապես ամենավերջում այդ ֆիլտրացած զանգվածը վերադարձնում ենք։ Եվ ահա մենք ունենք մեր ֆունկցիան, որը վերցնում է ուրեմն object-ները, զանգված object-ների, եւ վերադարձնում է մի հատ ուրիշ զանգված, որի մեջ կան միայն այն object-ները, որի արժեքները բռնում են տրված search text-ի։ Կոդը շատ պարզ է, սա իրականում կարող եմ ավելի պարզացնեմ ձեզ համար, այսինքն սա կարող ենք օրինակ վերագրենք ինչ-որ մի, ասենք, value text, հա, text-ային արժեքը value-ի, եւ այս value text-ը անենք search, ահա, եթե դա ավելի հարմարած է, ահա, կարող ենք սենց անենք։ Եվ հիշեք, որ այս search ֆունկցիան վերադարձնում է index-ը, եթե գտնում է, կամ մինուս 1, որը պարզ է, այտենց ինդեքս չի կարող լինի, այնց որ մինուս 1 նշանակում է չի գտել։ Այսինքն, եթե մենք հավասար չի մինուս 1-ին, նշանակում է գտել ենք։ Այնց որ վերադարձում ենք true, այսինքն այո, այս object-ը ունի այդ տեքստը իր մեջ, եկեք պահենք, մի ֆիլտրացրեք։ Մոտավորապես այնց։ Հույսով եմ սա պարզ է, շուտով կհանդիպենք։ Առաջում։